Վրաստանի նոր ձևավորվող կառավարությունը 3 առաջնահերթություն ունի՝ նախ սահմանադրական կարգ ու կանոնի շրջանակներ վերադարձնել ապակառուցողական ուժերին, ապա երկիր ներմուծել կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ և մշակել տասնամյա զարգացման նոր ծրագիր։ Այս մասին այսօր խորհրդարանում ներկայացնելով նոր կաբինետի ծրագիրը հայտարարել է վարչապետի թեկնածու Իրակլի Ղարիբաշվիլին, երկրի գլխավոր խնդիրները համարելով ապակառուցողական ուժերի գործունեությունը, անկայունությունը, տնտեսական խնդիրները, Դեստրուկցիուրի ձալեպիս, կոնստիտուցիուր ծեսրիկշի, տճարչոյպշի, դաբրունեբը։ Թե ինչներ խանգարում անցած շուրջ 10 տարիներին իշխանություն հանդիսացող իր թիմին լուծել այդ խնդիրները, 2013 թվականից 2015 թվականներին վարչապետի պաշտոնն զբաղեցրած Ղարիբաշվիլին չհստակեցրեց, փոխարենը Վրաստանում ստեղծված ծանր սոցիալ տնտեսական խնդիրների համար մեղադրեց նախկիններին, մինչև 2012 թվականը իշխանավարած ազգային միացյալ շարժում կուսակցությանն ու դրա առաջնորդ Միխայել Սաակաշվիլին։ Ղարիբաշվիլի համոզմամբ երկրի տնտեսությունն վերադարձ փլուզվել է Վարդերի հեղափոխությունից հետո, իսկ նախկին առաջնորդ Սաակաշվիլին, ինչպես պնդում է վարչապետի թեկնածուն, դավաճանական որոշումներ է կայացրել ի վնաս երկրի։ Սաակաշվիլիս միեր, ուշոլ միս միեր։ Այդ որոշումների շարքում բացի տարածքային կորուստներից Իրակլի Ղարիբաշվիլին հիշատակել է նաև Ադրբեջանի հետ սահմանին գտնվող Դավիթ Գարեջի վանական համալիրի տարածքի վիճահարույց սահմանազատումը։ Շուրջ 2 տարի է հարևան երկրները չեն կարողանում ընդհանուր հայտարարի գալ և հստակեցնել իրենց տարածքները։ Իր թեկնածությունը հաստատվելու դեպքում հարցը լուծելու նպատակով Ղարիբաշվիլին մտադիր է մեկնել Ադրբեջան։ Ադրբեջանի արի ճունի ցալիան ախլու մեգոբարի ստրատեգիուրի պարտնյորի կվեղանը։ Ասում է Ադրբեջանը Վրաստանի մերձավոր և ռազմավարական ընկերն է, իսկ այդ երկիրը ղեկավարող Իլհամ Ալիևը իմաստուն կառավարիչ, որի հետ ինքն անձամբ շատ լավ հարաբերություններ ունի։ Պատոնի Ալիևը, որ մտանց մի մապս ալիան կարգի ուրդերտոբա, դերտետին պիրվոլի վիզիտի ալբատ Ադրբեջանշի շետ գեպա, մեմ ջերարում Ղարիբաշվիլի գլխավորած նոր կառավարության կազմը և ծրագիրը Վրաստանի օրենսդիր մարմինը պետք է հաստատի այսօր։ Մինչ այդ վարչապետի թեկնածուն մի քանի ժամ շարունակ պատասխանել է падգամավորների հարցերին, հիմնականում կուսակից падգամավորների, քանի որ խորհրդարան անցած 6 տասնյակ ընդդիմադիրներից Վրաստանի նորընտիր օրենսդիր մարմինիստերին մասնակցում է ընդամենը 6 հոգի, մյուսները բոյկոտում են խորհրդարանի աշխատանքը, պնդելով, որ իշխանությունները կեղծել են քվեարկության արդյունքները։ Երկրորդ անգամ վարչապետի պաշտոնը ստանձնող Ղարիբաշվիլին իր ելույթում ընդդիմախոսներին ամենևին էլ պատահական չէր հաճախ հիշում և մեղադրում։ Անցաչապատ կառավարությունը հրաժարական է տվել հենց ներքաղաքական ճգնաժամի ֆոնին, ինչը էլ ավելի ակնառու է դարձրել իշխող ուժի ներսում տիրողան հարթ մտնոլորտը։ Ընդդիմության առաջնորդ Նիկամելիային ձերբակալելու դատարանի որոշման պատճառով նախկին վարչապետ Գյորգի Գախարյան որոշել է թողնել պաշտոնը, հայտարարելով, որ դեմ է ընդդիմադիր առաջնորդի ձերբակալելու փակալությանը, և քանի որ կուսակիցները չեն կիսում իր այդ տեսակետը, որոշել է հեռանալ։ Գախարյայի հրաժարականը փոքրինչ մեղվել է ներքաղաքական լարվածությունը, սակայն կոշտ քննադատությունների և խորհրդարանի շենքի մոտ բողոքի ակցիաների ուղեկցությամբ պաշտոնը ստանձնող Ղարիբաշվիլին առաջիկա օրերին պետք է ծանր ընտրություն կատարի, հավանություն տալ ընդդիմադիր մելիայի ձերբակալությանը, էլ ավելի սրելով ներքաղաքական կացությունը կամ զիջել անտեսելով դատարանի պարտադիր կատարման ենթակա որոշումը։ Դատելով Ղարիբաշվիլի կողմից այսօր խորհրդարանում ընդդիմության հասցեին հնչեցրած կոշտ գնահատականներից, Վրաստանի ապագա կառավարությունը մտադիր է ընտրել առաջին տարբերակը՝ կալանավորել Մելիային ու Ղարիբաշվիլին, անձամբ համարում է սովորական կրիմինալ։